99 թվից մեկ մեկու հետ է վից, Սմարթֆոնները որ արտադրվում են բլից, ու հենց այդ վախտերից կախվում ենք ցանցերից, ինտերնետ գանձերից կամ նկարվում ենք ամսերից, հետո ես ինձ որտեղ մեկնիկ նույն նկարվեց, մտածեց ինչ դնի անունը ու փիլի սոպայեց, սելֆի, what the fuck, ինչա դա նշանակում, դիմանկար ինքնուրույն կամ էլ հայլու գործադրում, իսկ հիմա գործադրում են դոշերը բաց, ու այդ նույն դոշը տիրում է աշխարհը համատարած, համեմատած տեղական սելֆին խերա, որտեղ եկի հերը խել, արկետենա աղջկա նկարներն ու խել արլամախե չիթ. Պետք չի, չի չոքես, պետք չի, հերդ մեղ կամի թող քո էրեսից ամաչի, ինտերնետը քո սև սուրքի ծապոկների տեղ չի, Հայաստանն էլ քո նմանների համար գեղ չի. Ժամանակը քո մոտ ավելի քան ազատ է, ուրեմն հեռախոս բնաբարել ու վախն է, բռնանկարում ես ուտելիքը ու շորը, սելֆին արդեն դարել է քո ամբողջ օրը. Ժամանակը քո մոտ ավելի քան ազատ է, ուրեմն հեռախոս բնաբարել ու վախն է, բռնանկարում ես ուտելիքը ու շորը, սելֆին արդեն դարել է քո ամբողջ օրը. Ազատ զուգարան, այն ինչ որ պետք է իրան, բայց ոչ թե առաջվա նման, որպես պետք արան, հայլի մաշելու համար պետք է հեռախոս ու մռութ, առանց մռութ սուտա, առանց հեռախոս բուց, սելֆի դա արդեն մեծ թեմա է, ակա սաղանում է լինի բան, որ թե նախագահ լինի, մոդել կամ էլ ինտելիգենտ արիստոկրատ, աղջիկը ցիրկոնով նկարվում գրում է բրիլիանտ տասկարադ, մասկարադ է սա, ուտելիքից դաժե մակարոն տեսա, չեմ ցլանա որ ասեմ սելֆի դու պետ չեր մեզ, բայց ինչ արած դու արդեն մտել ես մեզ, ներս ինստագրամ, նարկոտիկի միլիգրամ ու սելֆի համահայկական.